Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Արգելի հայրենակիցներ, կառավարությունն ու նրա ղեկավարը պետք է փոխվեն։ Մուսա ոչ թե զուտ ընդդիմադիր խմբակցությունների դիրքորոշումը կամ ցանկությունն է, այլ այն, որ դուք իշխանություններդ հասարակությանը կառավարության եւ նախընտրական ծրագրով խոստացած ապագայի հեռանկարը ուղարկել եք աղբանոց։ Հասարակությունը ընդամենը դիմադիր ուժերի միջոցով հանրայնացնում է իր տրամադրություններն ու ձևակերպում հանրային պահանջը կառավարության ու իշխող ուժի նկատմամբ անվստահության եւ հրաժարականի վերաբերյալ։ Այստեղ խնդիրը միայն այս կամ այն հրապարակում հավաքված մարդկանց թիվը չէ, որը իշխանական քարոշամեքենան այդքան շահարկում եւ մանիպուլացնում է, ոչ էլ առավել եւս այն կեղծ իրականությունը, որը նաեւ այս ամբիոնից է փորձում ստեղծել ու միաժամանակ ծաղրակի կամ հեգնանքի ենթարկել։ Համոզված եմ, որ դուք կամ ձեզանից ոմանք ոչ միայն գիտակցում են Հայաստանում ստեղծված ծայրահեղ տագնապալից իրադարձությունների քաղաքական պատասխանատվության հարցը, այլ տիրապետում են իշխանության նկատմամբ հանրային իրական տրամադրություններին եւ ցանկություններին։ Խնդիրը ոչ թե այն է, թե արդյոք դուք կարողացել եք կամ կարողանալու եք պահել իշխանությունը, այլ այն, թե ինչ գին է վճարում երկիրը ձեր արկածախնդրության եւ սեփական ժողովրդի նկատմամբ ճշնամական գործողություններ իրականացնելու պատճառով։ Ավելին, որոշներդ էլ գիտեք, թե ինչ ցանր պատասխանության տակ եք մտել եւ դա ինչ անկանխատեսելի հետևանքներ է բերելու։ Միայն առաջին հայացքից ես կարող եմ թվալ, որ մարդկանց անընդհատ տահաբեկելով, բռնության գործադրելով, ազատազրկելով, ինքնափրկությամբ կամ իշխանության պահպանմամբ եք զբաղված, որովհետև ձեր ստեղծած տուրբուլենտ իրականությունը մի փուլում ձեր եւ ձեր կառավարության անխուսափելի քաղաքական վաղճանին է բերելու, ավելի ճիշտ դրա բավերացումն է ապահովելու։ Որքան էլ ինքնախապիության համար շարունակ գոռակ լեգիտիմ ինքնիշխան աննախադեպ բառերը, նախադասության մեջ դրանց տեղերը ինչպես էլ փոխեք, մեկ է իրականությունից փախուց ձևակերպել չի հաջողվելու։ Քաղաքական գործընթացներն ու պետական կառավարման առաքելությունը, լկտիության, անպատկառության, անբարականության հետ խառնելը որևէ ձևով չի ազատում քաղաքական մարդկային եւ հոգեվոր պատասխանատվությունից։ Կոնկրետ քաղաքական գործիչների վատաբարող, լկտի, գրեհիկ վարքագիծը ոչ միայն խոսում է իրենց տեսակի չմարդու կերպարի ու դատարկաբանության, այլ սեփական շեֆերին ասաման քսնելու եւ ստորակարշության մասին ու այդ ամենը Փաշինյանի մանդատի եւ բերետների հետեւից։